ահաջ բצאխնթիր ու հավերժ դժգոհ 17 հուսակցություններին հիմա էլ դուր չի գալիս ջահանգերյանի տեխնացությունը պատճառը նրա տարիքն է այն որ գրեթե մեկ դարը բոլորած վազգերմանունկյանին առաջադրում են որպես վարչապետի տեխնացու դա կարելի է դա պլանի մի մասն է մանուկյանի կյանքի ավարտից հետո իր մահկանացուն կգնքի նաև հայաստանը Պատերազմի ողջ ընթացքում սադրող ու պարակտություններ մտցնող այս կուսակցությունները պատերազմից հետո էլ շուրջ երկու ամիս փորձեցին տապալել Հայաստանը։ Չստացվեց։ Բարգացան տարձվեց, որ այս անգամ փողը լույս չտվեց։ Հասարակությունը չվաճառվեց, եւ հիմա էլ հայ ժողովուրդը փորձում է հաղթահարել Բագրատյանի հราวերով իրականացված պատերազմի դաժան հետևանքներն ու Ցարուկյանի գուժած սովը։ Բնական է, որ այսօր երկիրը գտնվում է ծանր տնտեսական, սոցիալական ու քաղաքական ճգնաժամում ամի մեջ։ Եվ բնական է, որ մակարող ու մոխրից վերաձնող հայը փորձում է ապրել, ապրել հանուն իր սերունդների ապագայի։ Ջահանգիրյանի թեգնացությանն անդրադառնալով նշեմ, որ պատճառը տարիքը չէ, այլ վախը նրա կատարած բացահայտումների հանդեպ։ Թալանը կործնելու ու ճաղերի հետևում հայտնվելու վախը նրան ստիպում է անհետ-հետ հայտ հայտարարություններ։ Հուսամ, որ առաջիկայում Ջահանգիրյանը կանդրադառնա նաև Զանգեզուրի Պղնձամոլիբդենային և Քաջարանի կոմբինատների պետական նացման հարցին։ Վերջապես կպետականացվի Արարատ ցեմենտը նա Իրիտա Ատոմակայանը եւ մնացած գործարանները։ Իրականում Հայաստանը հարուստ եւ մեծ կարողություններ ունեցող երկիր է, սակայն 30 տարի առաջ երկրից բռնի ուժով գողացել են նրա պետական ունեցվածքը։ Ամեն դեպքում ժողովուրդը դեռ սպասում ու հավատում է, որ Փաշինյանը մի կողմ կդնի կդ իր թավշի ռազմավարությունը եւ Հայաստանում իրապես կգործի օրինական դատական համակարգ եւ փոխրիք թալանչի գյուղապետի մինչև խոշոր թալանչի олиգարխը պատասխանատվության կը ենթարկվի եւ կը վերադարձնի գողոնը ընդերցում եմ հանուն հանրապետության կուսակցության հայտարարությունը 2020 թվականի սեպտեմբերին Արցախի հանրապետության դեմ սանձազերծած ադրբեջանա-թուրքական 44 օրիա պատերազմի հետևանքով ադրբեջանում գերության մեջ հայտնված զինծառայողների եւ քաղաքացիական անձանց օր առաջ վերադարձը հայրենիք բացարձակ առաջնահերթություն է հաշվի առնելով այն փաստը որ ցույն թվականի հունվարի 11-ին Ռուսաստանի Դաշնության այրակղակ մոսկվայում տեղի ունեցած երրակողմ բանակցությունների արդյունքում չի հաջողվել հասնել նշած հարցի ամբողջական լուծմանը, հանուն հանրապետության կուսակցությունը սկսում է հանդիպումների շարք հայաստանի հանրապետությունում հավատարմագրված օտար երկրյա դեսպանների եւ միջազգային գործակերպությունների ներկայացուցիչների հետ։ Հանդիպումները նպատակեն հետապնդելու ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների ԵԱՀԿ մասնակից այլ երկրների տարածաշրջանի պետությունների ինչպես նաև մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների պաշտպանությամբ զբաղվող միջազգային կառույցների ուշադրությունը հրավիրել այս ģեր կարևոր քննդրի վրա։ Գուսակցության ռեկավարկազմը բազմիցս հայտարարել է եւ եւս մեկ անգամ վերահաստատում է, որ ռազմագերիների պատանդ դիգարկավիճակում հայտնված քաղաքացիական անձանց վերադարձը հայրենի համարում է իր օրակարգի կարգի առաջնահերթությունը Հայ ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ չէ որևէ այլ թեմայով քննարկումների քանի դեռ այս առաջնային խնդիրը շարունակում է մնալ չլուծված հանուն հանրապետության ուսակցության ղեկավար Մարմին իսկ ահա թե ինչ է գրել Հայկ Թորոյանը 10 տարի Հայաստանը զավթած Քոչարյան Ռոբի 10 տարի Հայաստանը զավթած Սերժի կանայք որոնք եւս համարվում էին առաջին տիկիններ եւ այդպես 20 տարի Հայաստանը ունենալով երկու առաջին տիկին մի օր լարատվականները չգրեցին թե Տիկին Ռիտան եւ Բելան, որ ամսին, որ եղանակին գլոբուսի որ հատվացում էին, մասնավոր այցեր ունենում եւ իրենց հայգիստները որ կղզիներում ուինչ яхտաներում, իբիցաներ որ լողափերում եւ Մոնտե-Կարլոներում ու Վեգասներում էին անցկացնում, ինչ միլիոններ էին ծախում։ Իսկ քյասի փարկատու ժողովուրդը այդպես էլ ոչինչ չեր իմանում։ Իմացողն է լեզուն համապատասխան տեղից չեր հանում, թե չէ Պրիվետրո օրը կնկներ բայց արի ուտես այսօր ընդդիմության ամբարոյական լրատվամիջոցները առավոտից վընգստում են թե բաննա հակոբյանը դուստրերի հետ մասնավոր այցով մեկնել է մոսկվա վող բան ծեր վրա Աննա Հակոբյանի այծը Մոսկվա ինչքան էլ մասնավոր լինի Ռուսաստանի Դաշնության կառավարությունը պարտավոր է որպես դաշնակից երկրի ղեկավարիքին առաջին տիկին Աննա Հակոբյանի անվտանգությունը ապահովի նամանավանդ հետ պետերազմական մի ժամանակահատվածում երբ Հայաստանի ներսում իսկ արթարադատությունը մահացել է եւ վերակենդանացման process-ի մեջ է իսկ Արարատ Միրզոյանի հետ կատարված դեպքը արդեն իսկ ի ցույցեր դրել որ ներքին թուրքերը ամեն ինչի պատրաստ են որเปզի աջակցեն Ալիևին եւ եվ Հայաստանում քաոս ստեղծելով կործանեն Հայաստանը հայոց պետականությունը եւ հայ ժողովրդին Շանթ Նավոյանը իր Facebook-ի էջում գրել է իսկ վերևում <th>փાંցիկ բաժակով թե են խմում ու հետևում մեզ 시ցիլյան օրինակ իր մեղքերը չի ཐակցնում թափանցիկ է անկան ինչքան վերևի բաժակը բայց մեր քաղաքում կանաչ զանգվածը կորզած փողերը դանակները զենքերն ու ամբարոյականները հերույեն Երևանը սիրող երևանցիների աչքերից Վարդագույն ծուփը չի Երևանը, միշտ լսվող սերենաները, ռաբիզը ռոպոպագանդող նիվաները, լացող երեքիքը ուռած սիմպոները, փչած աչոնները, պատերի տակ ծեծվողները, կնքված աթեիստները, բազմազավակ փողոց ավլոգները, անամոթ մուրացկանները, հաստակ համակ ոստիկանները, 15 տարեկան քերոփները։ Քոշու մեջ ձուկ ծախողները գետնանցումներում միզողներն են Երևանը։ Տես իրականությունը նոր փորձի սիրել։ Կինոների մեջ չես տեսնի էս սաղ՝ ուղակի դուրս արի տնից քեզ գիշերին, երբ Երևանը դադարում է 탉ցնել, քայլիր երկար շնչիր խորը, նայիր աշադիր, քաղաքը խոսում է։ Ինչ հոգեհարազատ է իմ մեղավոր քաղաքը, ու ես իմ արմատները այստեղ եմ ձգելու։ Սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք մեր ալիքին և դարացեք տեսանյութերը։ Ձեր աջակցությունը շատ կարևոր է մեզ համար։ Սյունիկում շատ ճիշտ նշանակում է կատարվել։ Սյունեցիները վերջապես կսկսեն կսկս ազատ շնչել։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Գորցայր Արսիլվա Համբարծումյանը։ Հարց. Տիկին Համբարծումյան, վերջերս մեծ աղմուկ բարձրացրեց Սանվել Մայրապետյանի ու ձեր հետ կապված քրեական գործը։ Դուք ըմբնումներ արեցիք, որ Մայրապետյանին մեղադրանքի առաջադրվել մարտի 1-ի գործի հետ կապված, իսկ Մայրապետյանի աշխանն ասում է, որ դա տնտեսական բնույթի գործ է պատասխան ուրեմն ես ասեմ որ 마이라เปտյանով են ինձ կանչել հատուկ քնչական ծառայություն թող ոչ 마이라เปտյանի 파스타баնը ոչ էլ ընտանիքի անդամները սուտ տեղեկություններ չտարածեն 마이라เปտյան Սամվելն ասել է որ այս փողը փոխանցել է բայց թե ինչի համար չգիտի ուրեմն նա գործարար է փողը փոխանցում ու չգիտի ինչի համար այնպես որ լավ կլինի իրենք մեծմեծ չխոսեն Հարց. Սամվել Մայրապետյանի աշխանն ասում է, որ Մայրապետյանի հետ կապված քրեական գործը ոչ մի կապ չունի մարտի 1-ի հետ։ Ինչը դուք եք ընդդում։ Պատասխան. Այո, ես ընդդում եի, քանի որ ស្គզբում գործը գնում էր այդ ուղությամբ, բայց հարցակնությունից հետո փոխվեց գործի ընթացքը, բայց ស្គզբում մարտի 1-ով էր գնում եւ միայն այն քննության ընթացքում է ճարձվել, որ մարտի 1-ի հետ կապ չունի։ Եվ ես ուզում եմ հստակեցնել, որ Մայրապետյանի դեմ ես չեմ մեղադրել։ Գործը հարուցվել եւ այն օրը Երբ Մայրապետյանին տարել են ինձելեն կանչել ՀԿԾ հարցաքննության։ Հարց. Մայրապետյանի աշխանն ասում է, որ նա չի ճանաչում Քոչարյանին, ոչ մի կապ չի ունեցել նրա հետ։ Դուք իևս գործարար եք։ Ձեզ համար արժանահավատ են այս Պնդումները։ Պատասխան։ Մի բարձбан հարցնեմ։ Ինչու՞ դուք ես չենք կառուցում Երևանում շենքեր հյուրանոցներ։ Այդ դատարիներ շարունակ սկսած Քոչարյանի ժամանակից անում է Սամվել Մայրապետյանը։ Բնականաբար դա կարող էր անել միայն Քոչարյանի մարտը։ Հարց։ Դուք երկրորդ անգամ չեք կանչվել հարցակննության։ Պատասխան։ Ոչ, առայժմ չենք անչել։ Հարց. Տիկին Համարծումյան, օրերս Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախկին փոխոստիկանապետ Հունան Պողոսյանին նշանակեց Սյունիքի մարզպետ, ինչը լուրջ դժգոհության ալիք առաջացրեց։ Դուք որպես ցույցեցիք, ինչպես եք գնահատում այդ դժգոհությունը։ Պատասխան. Ասեմ, որ շատ լավ կադր է նշանակել Սյունիքի մարզպետ։ Ես ճանաչելով Հունան Պողոսյանին, շատ վաղուց կարող եմ ասել, որ նա ոստիկանության համակարգի միակ մաքուր մարդն էր, եւ վստահեցնում եմ, որ նրանից լավ ոչ ոք չեր կարող նշանակվել մարզպետ մենք շատ լավ կադրեր ունենք եւ ափսոս է որ նրանց բաց թողնենք ինչեթե նախկին իշխանության ժամանակ են աշխատել ի՞նչ կապ ունի դա մարդիկ կգան ու կաշխատեն արդեն նոր վարչապետի յենթակայության տակ նրա հրամաններով հարց բայց ունան պողոսյանը նախկին ռեժիմի ամենավառ ներկայացուցիչն է ելել պատասխան Հունան Պողոսյանը եւ Վալերի Օսիպյանը եղել են բարիկադների հետեւում։ Եթե մեկը կա որ կգնա կկանգնի Ուկասի, որ Հունան Պողոսյանն իրեն važ է պահել բարիկադների հետեւում, ես կարծիքս կփոխեմ։ Նա իրեն շատ կարկախապահ է պահել։ Հունան Պողոսյանը համակարքում եզայիներից է եղել իր կրթվածությամբ կաշառակեր չլինելով։ Հարց. Դուք ասում եք կաշառակեր չէ, բայց մամուլը մատնացույց է անում նրա դիզացարստությունը, որը զուտ աշխատավարձով հնարավոր չէ պատասխան Ինչ հարստության մասին է խոսքը եթե մարդը 10 տարում մի տուն է կառուցել վաճառելով իր նախքին տունը հարց Հունան Պողոսյանի հայտարարագիրը բոլորովին Ալբանի մասին է գտածան։ Նա հայտարարագրած պետք է լինի իր միակ սեփական տունը եւ մի մեքենա։ Որիշին ճունի որ փող ոստիկանապետի աշտոնի դաթարից մամպահին հունան պողոսյանի հայտարարագրում ելել է 20 միլիոն դրամ, 20000 դոլար։ Անշարժ եւ շարժական գույք ձերկբերելու կամ օտարելու մասին հունան պողոսյանի 2018 թվականին ներկայացրած հայտարարագրում նշում չի եղել։ Այդ դեպքում ձեր կարծիքով ինչու սվիններով ընդունվեց ունան պողոսյանի նշանակումը։ Հարցնում է լրագրողը պատասխան ասեմ ձեզ ես Սյունիքից վերադարձել եմ គիրակի օրը երբ որ ես հարցրեցի թե ով է ճանապարփակել ինձ ցույց տվեցին երկու մեքենա եւ ասացին որ դրանք Սուրեն Խաչատրյանի կողմնակիցներն են որոնց այդ ժողովուրդը վիճել է դրանք╚ել ներողություն են խնդրել եւ հեռացել հարց բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարեց որ Հունան Պողոսյանի դեմ բողոքի ակցիա իրականացրածները հենց իրենց սոսակցության քաղաքացիական պայմանագրի անդամներ են եղել atasxan Yes chi gitem inch en yegel bayts yes karogen vsta asel vor syunetsinere kogmen vor Hunan Pogosyan e lini irents marspet Yes yerkar zamanak kapanum votkov shorjellem zrutselem irents het bolornel kogmen artahetvel Hunan Pogosyan e shat khist mart e u karoge verahskogutyun sahmanel Syunikum vor narkotiki antskatsman tarantsik janapar e Syunik e verchapes uni normal marspet u verchapes verahskogutyun ko lini marzum հարց տիկին Համբարձումյան նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը parbeira bar թվերով փորձում է ցույց տալ որ հեղափոխությունից հետո տնտեսությունը անկում է ապրել եւ մենք առաջիկայում կարող ենք տարին փակել տնտեսական աճի շատ ցածր ցուցանիշով դուք որպես գործարար հետ ընդհանաց նկատում եք պատասխան Մենք տնտեսական անկում չենք ունենահեղապողությունից հետո մենք վերջին 10 տարիներին ենք անկում ունեցել տնտեսական աճ չի եղել եւ դուք կտեսնեք որ արտահերտ ընտրություններից հետո մեր տնտեսությունը ինչպես է զարգանում ինչքան ներդրումներ են ներգրավելու կտեսնեք թե միայն ես ինչքան ներդրող եմ ելելու ինչքան աշխատատեղ է բացվելու եւ մենք բոլորս հատկապես Սյունիքում ազատ կշնչենք